Իրավապահները վերաբացում են ՊՆ գեներալ Արտակ Բուդաղյանի նկատմամբ հարուցված քրեական գործը։ Մասնավորապես Արմրու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն իրավապահները տեղեկություններ են ստացել, որ նրա դեմ ցուցմունք տված անձիկ սուտ ցուցմունք են տվել։ Փաստացի 11 տարի առաջվա աղմկարոզ դեպքերը նոր ընթացք են ստանում։ 2013 թվականի հունիսի 1-ի երեկոյան Գորիսի Դավիթ Բեկ փողոցի թիվ 1 հասցեում գտնվող Սուրիկ Խաչատրյանի առանձնատան դիմացի հատվածում տեղի էր ունեցել կրակոցներ, ինչի հետևանքով 1970 թվականից ծնված Ավետիք Բուդաղյանը, որը Գորիսի քաղաքապետի նախկին թեկնածուն էր, ստացած հրազենային վնասվածքներից տեղում մահացել էր, իսկ 1971 թվականից ծնված Արտակ Բուդաղյանը եւ 1975 թվականից ծնված Նիկոլայ Աբրահամյանը հրազենային վնասվածքներով տեղափոխվել էին հիվանդանոց։ Փաստի առթիվ հարուցվել էր քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով եւ 235-րդ հոդվածի առաջին մասով։ Հայաստանի Հանրապետության կառավարության հունիսի 6-ի նիստում գործադիրը հավանությանն էր արժանացել եւ Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանը հրաժարական տվեց։ Ավելի ուշ որոշումը վավերացրեց նախագահ Սերժ Սարգսյանը։ Սպանված Ավետիք Բուդաղյանի եղբորը Էնզորամասի հրամանատար գնդապետ Արտակ Բուդաղյանին եւս մեղադրանքեր առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 137-րդ հոդվածի առաջին մասով՝ սպանության, առողջությանը ծանր վնաս պատճառելու կամ խոշոր չափի գույք ոչնչացնելու սպառնալիքը, եթե այդ սպառնալիքն իրացնելու իրական վտանգ է եղել։ 2015 թվականի օգոստոսի 21-ին Սյունիքի մարզի արդեն իր ընդհանուր իրավասության դատարանը Արտակ Բուդաղյանին մեղավոր ճանաչեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 137-րդ հոդվածի առաջին մասով՝ սպանության, առողջության ծանր վնաս պատճառելու կամ գույք ոչնչացնելու սպառնալիքի համար։ Նրա նկատմամբ որպես պատիժ նշանակվել էր 120,000 դրամի չափով տուգանք։ Ակնհայտ էր, որ Արտակ Բուդաղյանի դեմ հարուցված քրեական գործը կապված էր 2013 թվականի Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի տան մոտ տեղ ունեցած հայտնի միջադեպի հետ, ինչի հետևանքով սպանվել էր Արտակ Բուդաղյանի եղբայրը։ Արդյունքում 11 տարի անց օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել, որ վկաները սուտ ցուցմունք են տվել, իսկ գործը իրավապահները վերաբացում են։